Մեկո, բարի գալուստ, ամենաճոխ, ամենաշքեղ, ամենաթանկ ակումբ։ Հոմանիշների բարարան, ես կարդացել Լուիզա։ Չէ, կոմունալներս եմ վճարել։ Բարի երեկո, բարի գալուստ Մոսկվա։ Օրկեստրա, շնորհակալություն մեր բարձր ծափարությունները մեր մեգա տաղանդավոր երաժիշտերին։ Գնացին։ Իսկ հիմա ուշադրություն, կխնդրեի մոտակա 10 րոպեների ընթացքում բեմին շատ չմոտենալ և բեմում գտնվողներին հանկարծ չկերակրել։ 11 վայրկյան առաջ էջն է բեմը արտակում։ Գնացին։ Բարի երեկո, կրկին Women's Club-ի եթերում 11 վայրկյան էջնա և առաջին 11 վայրկյանը պատկերացրեք ջղային տղաները և վատ ֆոտոգրաֆուհին, եթե տես բարկա հայերենում։ Հելը մետ տուր տնենք, մետ կանենք նայք նկարները։ Կարակ, կարակ, նայք։ Հա, Ես իս ձևակիցս դուս եկե։ Ես իս ձևեք նկարում։ Ես իս ձևակիցս դուս եկե։ Ես իս ձևեք նկարում։ Միրոպ էլի բացատրեմ։ Ինչ բացատրես, բացատրելու բան։ Հարգելիներս, ախր, ստեղ լուսավորությունը լավ չի։ Այդ քեզի բան, լուսավորությունը լավ վիզիտիլի։ Վիզիտիլի, էլի իսկական ճիշտ ասում։ Լուսավորությունը լավ չի, որ նամատ նորմալ ֆոտո չունես։ Ֆոտոգրաֆ է կոչվում, հա դու։ Ասեք, չէ ժողովրես պրոֆիլիս լավ դուս չեմ գալի։ Չէ ժողովը քիտուս գոնդոր կարտոշկա է եղել։ Համար լավ ստուդիա է, պետք լավ լույսեր են, պետք է։ Արա լավ ստուդիա ունեն, այդ մենք կնկարենք, այդպես։ Ուրեմն եք գցում եք ստուդիայի վրա, հա, գցում եք ստուդիայի վրա։ Ուղղակի դուք սովորեք ֆիլտրով նկարների, ես կմշակեմ։ Ես ինձ եք Snapchat, Snapchat-ը չկանգրեցի։ Մենք դες բանը չենք անում, իմացեք, հա։ Դա նորմալ նկարի թաց։ Նորմալ է։ Ես հիմա մետ նորմալ նկարի թաց։ Հասկացա, հասկացա։ Կարաս նկարես նորմալ։ Կարա, միրոպ, հա, տեղ ունեմ, մի քիչ տեղ ունեմ։ Տեղ ունեմ։ Մենք էլ տեղ չունենք էլ, կարոջի, եթե տեղ ունենք մենք էլ ասա։ Բայց ես նայել չի ասի, որ տեղ չունեք, բայց լավ կանգնեք։ Շնորհակալություն։ Գրացեք ես տեղից։ Այդ տեղ ունենալու որով չխոսանք բաբշ, եղավ։ Նորմալ նկարա գնա։ Յակո։ Բարի կաղնի։ Ես իրավիճակի ստասեմ եք որ կնարաջ։ Պարոն դեսպան։ Պարոն նախագա։ Միատ կարամ նայն, ոս դուսեք, ա։ Ես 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 Եկեք մեր ծափար ենք Բոյինգ օրկեստրային։ Եվ հաջորդ 11 վարկանը պատկերացրեք բնության գրկում։ Ախը ժողովուրդ ջան, գալիս եք ես բնության գիրք, ծառա, ծաղիկա, լավա, բայց սենց բանի լավա։ Ասեք, սխ պլաստիկ մլաստիկները թողում եք ստեշաշերը, կցում եք գետը զիբիլը, գետը, չի կարելի, գալիս եք ուտում խմեք, տո հալալ լնի, արա ձեր հետևից մաքրեք, հետո էլ մենք, հայազգ, չգիտեմ ինչ, ձեր հետևից մի քիչ ուշադիր եղեք, էլի, ատենց եք սիրում մեր երկիրը, սիգարետի բիչոք կցել անտարի մաշտեղը, ձմերուկի կլեպները շպրտել ճանջերը գալի հոշոտում են, հոդա անգնում անտարով, մի քիչ ուշադիր եղեք, էլի, քեֆ եք անում, լավ եք անում, բայց մեր վրով մի արեք, մի քիչ ուշադիր եղեք ես անտարին։ Հա, հա,
այս իրավիճակից 11 վարկյան առաջ։ Հələ քամի արա, հələ քամի արա, հələ ցանելը կգցի քեզը թո սարի։ Արա գբեր, հələ բերնի բաժակ խմի։ Հələ բեր, հələ բեր, հələ բեր, հələ ցի։ Արջա! Արջա! Արա ժողովուրդ ջան, քեֆ եք անում արեք, արա դից էս դից հրաշք։ Հետո է մեր Շարժվում ենք առաջ հաջորդ 11 վարկյանը։ Մի տհաճ իրավիճակ։ Հա, տհաճ։ Ես կգնամ կբերեմ։ Չէ, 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 ուր կգնաք կբերեք։ Ես կգնամ կբերեմ, ի՞նչ խնդիր կա։ Չէ, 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 թող մնա մի ուրիշ անգամ, ուր գնաք բերեք, չէ, էլի, չէ։ Մի լավ, հա, ոչ մի խնդիր չկա։ Հիմա ես կգնամ կբերեմ։ Բշկուի ջան, ոնց էլ լուրջ չենք հասկանում։ Ես քեզ ասեմ, մյուս անգամ թող մնա, հիմա ուր գնաք բերեք, նորմալ է։ Ախր ի՞նչն է խնդիրը։ Ես կգնամ կբերեմ։ Չէ, բշկուի ջան, ախր մի քիչ ճիշտ չի լինի, էլի, որ դու գնաք բերեք։ Ես թող մնա մի ուրիշ անգամ, ավելի պատրաստված ես կգամ։ Տեսեք, տեսեք, արդեն գնում եմ, բերեմ, գնամ բերեմ։ Չէ, բշկուի ջան, չէ։ Չէ, ես անհարմար եմ ասում, oh no։ Ես կգնամ, կբերեմ, ի՞նչ խնդիր կա։ Then what the fuck։ No։ Այս իրավիճակից 11 վարկյան առաջ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բշկուի ջան։ Ոսկանյան վաղինակ։ Այո, ոսկանյան վաղը։ Ապրեք, որ վաղեք, եկել վաղինակ, ժամը 11-ն է արդեն, դուք պետք է անալիզներ հանձնեք։ Անալիզ։ Այո։ Ուղի ճիշտ ասած հենց նոր զուգահանից դուրս եկա։ Վայ։ Ոչինչ, ես կգնամ կբերեմ։ Չի, չի, չի։ Ինչի։ Ես ո՞նց եմ ուրիշը։ Եվ մեր վերջին 11 վարկանը, պատկերացրեք շատ ու անալիզ, մեր օրյա 11 վարկան, այսպես ասեմ։ Էդի չես անում։ Էդի չես նկարում։ Չես դու չեմ ամ ուտելիքս եմ նկարում։ Արա ուտելիքս նկարելը ո՞րն է, կանի քեդիշ 1000 ֆինտով փլուշկա, կա ուտելիք նկարելը ո՞րն է, լավա։ For your information, բաբշե 1000 չես տրենդ է, պետքա ուտելիքը նկարեմ, գցեմ story, story։ Ես էս for more information, ես ուրուգվայերեն չգիտեմ, լսի։ Ինչ ես անում։ Դու քո գորելի մի ոչ չես պատմություն ցարքում ուտելիքը նկարում եմ, գցեմ story։ Արա ուտելիքը նկարեմ, գցեմ story, ո՞րն արա տեղես կտտես բան անելու։ Լսի, բոլորը անում են, okay, բոլորը անում են։ Արա բոլորը անում են, ո՞րն է ես շուտունը ուտելիքդ նկարես, այտես լավ չի, ոտներես նկարի գցի story։ Դու մնաց ես, բայց զզվում եմ։ Արա ախպեր կոկնիկն էլա նկարում ուտելիքը։ Վայ մորը սալեմ։ Այսինքն ուտելիքը նկարում գցում story ո՞րիջ։ Էբր տրենդա։ Տրենդա։ Արա հավայ մի տրենդ է, ախպերա։ Լուրջ եմ ասում, մի նկարի։ Կամ մի հատ են կում, էլի խանգարում են։ Այդտեղս կդե նկարելու այդ ուտելիքը։ Սա մի նկարի է դու։ Լույսը, լույսը իջնա, հա։ Քու դաստիրակացն ապարատ։ Դու ես սրա անդաստիրակ, լավ է որ։ Սենց ասեմ, քու դաստիրակաց։ Այդ դա սիրուն է։ Ինչ դա սիրուն, ասեք ինչ դա սրա սիրուն։ Մուսը սրա փայտարակել եմ։ Ձեր նշել, ինձ էլ նշի։ Քալեքը թափելա։ Ահա։ Ուտելիք նկարես, քցես։ Այն վաղ դերևի չեն արի, որտեղ ուտելիք չի եղե, ես շատ գիտեմ։ Ոչ եմ լավ, խայտարակ եղան, կարա սաղ, մզին են պայրոսը կտան է, տուկը կոտակ եմ մաղջի է։ Ես իրավիճակից 11 վարկյան առաջ, դե վերցրեք բաժակները, ես էլ խմենք օղորմի վալոտ պապին։ Ես խաշլաման ձեր։ Չէ, դի չես անում։ Չէ, դի չ Շնորհակալություն, շնորհակալություն, ձեզ մաղթում ենք շաբաթվա լավ ավարտ, շնորհակալություն, որ մեզ դիտում եք, բայց վերջում այսօրվա մի հատ թույն համարկա, YouTube-ով է, ինչով է, դրեք նայեք, շատ լավնա, շնորհակալություն, որ եկել եք մեզ դիտելու, շնորհակալություն, որ մեզ հետևում եք ու պահում եք այս բեմի վրա, ձեզ սիրո շնորհիվ, որ մենք դեռ կանք, կհանդիպենք հաջորդ շաբաթ, բեմում էր 11 վարկյանից։